Bueno, sería el canal meta. Y es ahí yo de tu que tan de te bon sen sat la para pon. Y el tu nai mora chasen bon sa pokredi hamaren. Ban kasere pokredi hamaren kit bait kit kasere. Amina sat de karo internet. Այսպես մի քար, մի կոմը մի քար, եւ եթե արդին չկսում, երկու կոմն է մի քար եք դնում, իսկ եթե արդին դուք լիքը պարապել եք փոքրներ ձա, սա ձեր մասին է, դնում եք ամեն կոմ երկու հատ քար, այսպես, օրինակ ես լիքն եմ պարապել, այսպես, ասեք, Կատերներում է այսպիսի տեղ։ Ասեն, որ շատ ծանր է, բայց պետք է անենք։ Նայք, այս կոմով մտցնում ենք։ Եվ այս ենք վրացում ենք։ Եթե տենում ենք, որ այս ենք վրացում ենք ինք այս ենք նում գնում է։ Ուրեմ պետք անենք դուք հակառակ կողմով։ Հնայք մեկը արդեն պատրաստ է, մյուսներ են կանում, ասեմ, որ հենց այս կողմով է պետք, այս կողմն են մտցնում ենք կանտելի բաների մեջ և անում ենք, մենք հիմա արեցինք, նայք, կանտելը այսպիսի տեկ չունի, հիմա մայ ձեզ ցույց կտամ ոնց են պարապում, առանց գանտելի և գանտելով այսպես են անում, ես օրինակ ձեզ գանտելով ցույց կտամ, որ դուք հասկանաք ոնց են շատ արագ անում, բայց այսպես են անում, այսպես մարդու մկան այսինքն մուսկուլը, չի ուզեղ անում, եվ ոգրեց է, եթե դուք առասին անգամ ես կսում, պետք է ծանր կասեր վերցներ, որտը ձեզ մկանը կպոգվի, եվ դուք էլ չեք կարող, այս ձերը այս ենց չեք կարող անել, այս ենց չեք կարող անել, որ դուք պարապեք, կամ յուզնեի դեր մուսկուլը ցուրսակ, համ այսպես չեք կարող անել, մենակ այսպես կարող է մենա դեր ձերը, դրա համար փոքր է ձեր, ձեզ գուսացում է, որ դուք ծանր կասերով չանեք, դե ինչ ասենց կսենք պարապել, նայք, այսպես, այս դանդաղությունը, առագությունը այսքան, եվ այս ձերով, երբ գանտելի, այս մաս էիտ այսպես բնում ենք և այսպես ենք անում, նայք, այս անով ծույս ընդը, այսպես ենք անում, եթե դու կարող եք, այս մի ձերով եք էտ նույն անում, բայց այդ փոքր է ձեն, լավ պարապեք, հետո նոր արեք, ունեք ես կարում եմ ծանր կասով անել դա, իսկ հիմա ուրիս բան, բայց արդեն առանց գանտեն, նայք, այս են չեք անում ձերները, որտեն էլ ձերների լայնության բացում և այսպես, թրում եք, այսպես է չէ լինում, այսպես դուք, ոնց որ զինվորի նումա այս են չեք լինում, հետո այս են, որտեն է բացում, պագում եք, նայ, ասեն, որ այսպես պետք այնի միջը վերդ, իչ է վերդ պետք անեք ու համեն ձեզ մի բան է չույստամ է, դա կոցվում է պատի պլանք, սպասեք մեկ ռոպե պատի մոտ բերեմ, ընեք, սա է պատն է, սո այսպես ուծով նստում եք աթորի վրա, բայց եսի պատին, եվ ձեր համար այս են դստացեք, եվ այդ համար ձեր բոտի մկաններ ուզեղանում են,
Պետք է այս հենց մատի վրա կպած մնաք, իսկան ուզում եք, կարակ սատեց մնաք, փոքրերձը, հոքրերձը, դու կարող եք մի քիչ-քիչ մնալ, իսկ մեծերը իսկան, իսկ մեծերը կարող են սատ մնալ, այդպես, եթե դու գնում եք ֆիտնեսի, ֆիտնեսում ձեր ոտերը կապելու են, եւ դուք իսկան կարողանում եք, մնում եք, բայց պետք է զգուշ լինեք այդ բանից, որտեղ կարող են ձեր ուզերը էլ չհերիքի հոգնեք, եւ դուք էլ չկարողանաք եւ ընկնեք գետն։ Են էլին ձեզ հույստա, սա բաները համերը ասեցի, գնդրեք մի համետ կամերան ընկավ, լավ, հիմա ուրից բանը, հիմա ուրից նայք, այսպես, վերցնում ենք գանտեր, ուղղակի հիստանգայի բանը, որ երկու հատ գանտեր անցկացում եք մեջը, եվ այսպես պարպում եք, ոնց ու ստանգան, այն դա փոքրերի համար նախատեսված ստանգա է, եթե դուք տեսնեք խանութում անպայման գնեք, եկ այսպես եք անում, այսպես այս ձեր դնում եք կարավաթին կամ ինչ որտեղ, իսկ այս ձերով այս ենց, իցացում եք ներքև գանդելը, բարձացնում եք, ազում եք ներքև գանդելը, բարձացնում եք, հետո մյուզերը, ու այսպես, նույն այս սրա դանդաղությամբ, որտեղ պետք է արագցան եք, տենց է մկաններս չեն ուզեղանա, ես հաջորդ անգամ էլ էի ասը, բայց հիմա էլ ասեմ, որ հանհայ, որ հիս է կարթեն, դե այսօր այսքան էր, կհանդիպենք հաջորդ օր, ստեսություն։